Հիմա ձեր դեմքը լույս սկանենք, հետևը ոչ մի բան չի երևում։ Այդ ես եմ, չէ՞, օպերատոր եղել 90 թվից։ Վահրամ, նոյեմբերի 9-ի ակտից հետո միայն ձեզ, Մհեր Մկրտչյանին, Արմենին, Գրիգորյան պրոդյուսեր տեսանք հրապարակներում եւ կառավարության մոտ ակցիաների ժամանակ, եւ այսպես մտավորականների թիվն այդպես էլ չավելացավ։ Գիտեք, ես հիմա մի քիչ ուզված եմ, ընդհանրապես չեմ ուզում թեկուզ արենասիրական բաներ ասել, որոնք շատերն անվանում են, որոնք քաղաքական չէ, արենասիրական։ Մի քիչ ավելի հեռուն գնալով, ուզում եմ ասել, որ այն ինչ կատարվեց մեր Արմենի հետ, մեր ընկեր Արմենի հետ, ոնց ասեմ, եթե անգամ ինքը այն մարդն էր, որ վարվեց, հասկանում եք, որ այդպես բան կա, ռուսերն ոքա զգալի, ասենք մեկը գործի մեջ, այդ իր ամբողջ մտածողությունը նոյեմբերի 9-ից էլ չէ, դրանից առաջ էր, ուրիշ բան իր մտքերը բաներ, իրան տարան այնտեղ, որ այդ մարդուն զոհ տվեցին ուղակի։ Ու խնդիրն էլ է, որ այդ ամեն ինչը իմ կարծիքով կատարվեց, այն ամեն այդ կատարվեց, որ տեսեք, թե օրինակ եմ ասում, էլի, որ ժողովուրդը ոնց է անկալում ձեզ, ժողովուրդը ոնց է, ես ուզում եմ կրկնվելով, քանի որ ես իմ արվեստում էլ եմ ասել, ներկայացման մեջ էլ, ֆիլմերում էլ, մեկ անգամ ևս ասել, որ մի սխալվեք ժողովրդի անունը այդպես տալու, որովհետև նաև պետք չի ասել մտավորական, ես էլ ինձ մտավորական ոչ համարել եմ, ոչ էլ սիրում եմ ես մտավորականներին, չեմ սիրում, բայց երբ որ ասում են ժողովուրդ ինչ-որ տեղ, ու ինչ-որ մեկը իրեն ժողովուրդ է համարում, որ ասում է ինձ վիրավորեցին կամ բան, թող ինքը լավ իմանա, որ եթե աշխարհում մի տեղ ասում են ժողովուրդ, մանավանդ հայ ժողովուրդ, դա պատկերացնում են Կոմիտասին, Արամ Խաչատրյանին, մյուս արվեստագետներին, այն մարդկանց, ովքեր իրենց հայրենիքի համար վառվել են, ինչպես Արմենը, հիմա նաև պատկերացնում են մեր մյուս արվեստագետներին, ժամանակակից մարզիկներին, Մխիթարյանին, Համասյանին, նրանք չեն պատկերացնում ինչ-որ անգրագետ մեկին կամ ինչ-որ հայերեն լեզվով հնչող ադրբեջանական մուղամ լսող, ու այդ ինտերնետներում այս կողմեն կողմ կոմենտ գրող ինչ-որ մի խաժամուժի։ Ես կյանքում ոչ մեկին հիրավորական խոսք չեմ հասցրել, որ ասենք մեկը ընդունի, որ ես իրենց ասեմ, ինչ-որ մեկի մասին ասեմ, զոմբի, ժեղ, թուրք, այսպեսի բան չի, խնդիրը կայանում է արժեքի հետ։ Եթե մեկը խապնված է, իրեն թվում է, որ եթե ինքը շատ է, ինքը ես բառը չունի, ասում է մեզ, մեզ խապեցին, մեզ ես արեցին, մեր ես ինչը, մեր ընկերը, մերը, ինքը թող իմանա, որ ինքը ես չունի, ինքը այդ մեր ասել, մեզ ասում է նրա համար, որ իրեն շատ ազգա, ես իրեն պետք է հիասթափեցնեմ, ժողովուրդը շատ չի լինում, ժողովուրդը լինում է քիչ, ժողովուրդը այն գյուղացին է, որ հող է մշակում, ժողովուրդը այն բանվորն է, որ պատ է շարում, և մանավանդ այն զինվորն է, որը սահմանի վրա կանգնած է և զոհվում է։ Եվ ինչպես նշեցի, մեր մեծերն են ժողովուրդ, ուրիշ ժողովուրդ չկա։ Եվ Արմենը եւ մյուսները, մեր ընկերները, այդ մարդիկ են, որոնք բոլոր դարերում եղել են ու վարվել են այդպես, բայց այդ վարվելը չի նշանակում, որ նա վարվեց ու այդպես մոխրացավ, այդ վարվելուց կայծ է առաջանում։ Ես նկատի չունեմ կայծ հեղափոխություններ, բաներ, ես հեղափոխություններ չեմ սիրում։ Շատերը սիրել են հեղափոխություն, ես էլ ասում եմ, մի սիրեք հեղափոխություն, դա երկրաշարժի նման բան է, դա պատերազմը, ոնց եք պատերազմը սիրում, ինչի եք սիրում ձեր երկրում, ինչի եք սիրում, պատմությունից գոնե պատմություն չիմացող էլ մարդը գիտի, որ ցանկացած երկիր, վերցնեք միայն ընդամենը հենց այս վերջին 70 տարի հատ երկիր ասեք, որտեղ հեղափոխություն է եղել ու ինչ-որ դժբախտություն չի եկել ժողովրդի վրա, Կուբայից սկսած մինչև բոլոր մոտակա երկրները, ես ասել եմ, որ ու կասեմ, թող իրեն ոչ մեկը չհամարի շատ, թող իրեն ոչ մեկը չհամարի ժողովուրդ, ոչ մեկը այս մտավորականներից թող իրեն մտավորական չհամարի, Արմենի հին ընկերներից էլ ոմանց կարող եմ ասել, թող իրենք իրենց ընկեր չհամարեն, հենց այդպես, թե կուզ կոպիտ հնչեց մի քիչ ներողություն եմ։ Նրանց կրավորական կեցվածքի համար նկատի ունեք։ Ոչ միայն։ Գիտեք, ես արդեն իշխանության ձեռքից պաշտոններ վերցնողներ են եղել։ Ես չեմ կոնկրետանում։ Որոնք այսօր վախենում են ասել, ով է օրինակ մեղավոր արել։ Այսօր վախենում են, իրենք անցած տարի էլ են վախենում, իրենք եթե մի քիչ տարիքով են սովետի վախ ժամանակ էլ էին վախենում, այդ են մարդիկ են, որոնք
Հաճար են ստենց ընկերները ունեցել, այդ են մարդիկ են, որոնք Թալիատի հետ ընկերություն են անում, ես ինչ կարող եմ ասել, ես դատամը ինչը կներեք, ես ավելի շատ սիրում եմ բեմի վրա կատարել ինքս, անգամ ուրիշների համար չեմ գրում, ես այդպես եմ կարծում, ես կարծում եմ, որ մեր հայ ազգի կհասկանա ի վերջո, ինչ որ պահի, Արմեն իմա հազգը։ Այո, այո, հասկանա, որ կարևոր է ունենալ պետություն, որովհետև եթե դու չունես պետություն, դու ազգել չես։ Չկա աշխարհում մի կայացած ազգ, որը պետություն չունի եւ չի ունեցել, մանավանդ ասենք վերջին գոնե վերջին մի քանի 100 տարում։ Եթե մենք հիմա նոր ենք սկսում, մենք պետք է հասկանանք, որ այդ պետություն հասկացությունն է մեր անվտանգությունը, այլ ոչ թե այն 2 կոպեկը կամ այն 5 կոպե բանը, այն աշխատած մի քանի 1000 դրամը, որ ինքը պիտի տանի տուն, որ այդ օրը երեխա կերակրի, որ վաղը գնա, հետո էլի աշխատի, դա համար այդ չի կարևորը։ Այդ 1000 դրամը 1000 դրամով առած այդ կարտոլը դու անգամ չես կարող անել, եթե տունդ քանդվի։ Իսկ քո տունը կքանդվի, եթե դու մտածես մենակ դրա մասին, որ եկեք սենց լավ է, այս լավ է, Թուրքի հետ առևտուր անենք, սրա հետ լավ ենք, նրա հետ լավ ենք, գնացեք լավ եղեք, բայց ես ձեր համար եմ ասում, ես իրավունք էլ չունեմ ասելու, բայց ասում այդպես մտածելով չի լինի, այդպես եղել է կոտորածի ժամանակ, գալիս ասում էին, գիտեք կողքի գյուղում սենց բան Թուրք, արա լավ է Թուրքերը, Թուրքերի հետ այսքան տարի անգերություն են կանում, ես էլ շարունակելու բան չունեմ։ Ես էր, այդ եթե ուզում ասել, գուցե շեղվեցին ներողություն։